Ահա, հիշեցի կարևոր ասպեկտներ, որ ես անպայման ուզում եմ ձեզ հետ կիսել։ Դա վերաբերում է տաս պատվիրաններին և աստվածաբանության մեջ չկա այդպիսի հասկացողություն, թե այս պատվիրաններից որն է երկրորդական, որն է գլխավոր։ Բայց ահա մենք հիշում ենք, որ Տիրոջը հարցրեց այդ հարուստ երիտասարդը, թե պատվիրաններից որն է ամենակարևորը։ Եվ դեր իրեն ասաց, սիրիր քո Աստծուն ամբողջ հոգով, ամբողջ սրտով, մտքով և հոգու զորությամբ։ Եվ այլ աստվածներ չունենաս, որովհետև մնացած բոլորը գալիս են սրանից։ Այսինքն, թե եթե մենք սիրում ենք իրար, մենք ինչպես կարող ենք մենք իրար վնասել։ Նույն հափոխարաբերությունն է, եթե դու ամբողջ էությամբ սիրում ես Աստծուն, ինչպես կարող ես մեղք գործել, որը վիրավորում է իրեն։ Բայց ընդհանուր առմամբ աստվածաբանության մեջ ընդունված է ասել, եթե դու չես պահում մեկ պատվիրանը, դու մեղանչում ես բոլոր պատվիրանների դեմ։ Եվ առաջին պատվիրանը ես եմ քո Աստված, ուրիշ Աստված չունենալ, իզուր իմ անունը չվերցնես, այսինքն թե Աստծուն վերաբերվող ամեն ինչը պետք է լինի շատ լուրջ, և դու պատասխանատու ես դրա համար։ Եվ հիշիր Սաբաթ, որ նշանակում է հիշի շաբաթը, բայց շաբաթը եբրայերենով դա օրվա շաբաթվա վերջի երկրպագությունն է, և պասույն դա կիրակին է, ինչով որդև իրենք սկսում էին շաբաթ գիշերը, երեկոյան էին սկսում պաշտանմունքը, իսկ եբրայական օրացույցով ամեն ժամը 6-ից հետո նոր օր է, այսինքն եբրայացիների շաբաթը մեր կիրակին է, շաբաթ գիշերը, ահա, նույն օրն է համարվում ըստ եբրայացիների, շաբաթ երեկոյից հետո համարվում է կիրակի։ Եվ ահա ասում է, որ պետք է այդ օրը սուրբ պահել, այսինքն թե առանձին ինստրուկցիաներ մենք ունենք, թե ինչ է պատարագը և ինչ է նշանակում այդ սուրբ պահելը։ Այստեղ մենք միանում ենք սերվոբենների հետ, որոնք այս պահին Աստծո մոտ են և երգում են սուրբ, սուրբ, սուրբ։ Եվ արդեն մնացած գիտենք հին ծեսի ուխտի պատարագը, որ մերժվեց, կենդանական պատարագը, և ահա Քրիստոսի պատարագը, որը մենք միացանք հրեշտակներին։ Չորրորդ պատվիրանը՝ պատվիր քո հորը և մորը։ Այսինքն սա վերաբերում է արդեն չափահաս մարդուն, մանուկների դեպքում պիտի ասեր հնազանդիր քո հորը և մորը, բայց ասում է պատվիր, պատիվը ինչ է նշանակում, այսինքն թե նույն բանն է, հնազանդիր, սակայն այդ հնազանդության մեջ թող երևա քո խոնարհությունը, սրա մասին է խոսքը։ Եվ դու պիտի չսպանես հինգերորդը։ Do not kill. Բառային իմաստով, սա պետք է հասկանալ do not murder. Անգլերենի թարգմանությունը սխալ է, որևէ խոսքը վերաբերվում է murder-ի մասին, երբ որ մարդը մարդուն սպանում է առանց պատճառի, բայց do not kill-ը դա նշանակում է, որ ընդհանրապես մի սպանիր, այդպիսի օրենք չկա քրիստոնեության մեջ ընդհանրապես չսպասելու, որովհետև ինքնապաշտպանությունը, երբ որ գալիս են սպանելու քեզ և քո ընտանիքը, դու պարտավոր ես իրենց սպանելու, և դա սպանություն չի համարվում, այսինքն թե ինչպես հայերենով թարգմանենք, մարդասպան մի եղեր, ուրեմն հինգերորդ
Պատվիրանը որպեսի լավ հասկանանք, դա նշանակում է մարդասպան մի եղիր 100%-ով։ Սա է ճիշտ թարգմանությունը։ Իսկ պատերազմների ժամանակ մենք մարդասպան չենք, պատերազմների ժամանակ արդար պատերազմի տեսությունը միշտ եղել է եւ դարձել է դոկտրին արդեն պատերազմների թեժ ժամանակ, մանավանդ մուսուլմանությունից հետո Թոմաս Ակվինացին ունի արդար պատերազմների տեսությունները, բոլոր ինքնապաշտպանությունները դրանք արդար պատերազմներ են եւ դա մարդասպանություն չէ, աղանդավորներն են, ահա երբեմն ասում, որ ամեն սպանություն դա դեմ է պատվիրանին։ Ոչ, 5-րդ պատվիրանը անգլերեն պետք է հնչի you shall not murder, իսկ հայերեն պետք է հնչի դու չես կարող մարդասպան լինել։ Սա է ճշգրիտ աստվածային պատգամը։ Պատերազմում դու պարտավոր ես, ամեն մի մարդ պարտավոր է իր կարողությունների սահմանում պաշտպանելու իր հայրենիքը։ Խաչակրած արշավանք է դա կոչվում, այսինքն հայրենիքը հենց այնպես հասկանալու, դա տերիտորիա չէ, դա քո հավատքի սիմվոլն է։ Քրիստոնեության սուրբ հավատքը պահելու համար մեր նախնիները կարվել են, կարող են ամբողջովին մուսուլման դառնալ եւ ապրել, ճիշտ է, բայց հա ինչպես տեսանք, նրանք հրաժարվեցին մուսուլմանություն ընդունել եւ մենք ունենք 1.5 միլիոն, ասածը շատ քիչ է, ես չեմ հասկանում, որտեղ է մարդկանց տրամաբանությունը, այդ հնագույն ազգը, որ անհիշելի ժամանակներից ապրել է հայկական բարձրավանդակներում, որ իրենք անվանում են Անատոլիա, ինչպես եղավ, որ ահա այնտեղ միայն ապրում էր 3 միլիոն ըստ իրենց հաշվարկի եւ 1.5 միլիոնը փաստորեն կոտորեցին, մնացածները փախան կամ զոհվեցին, այդպիսի բան չկա։ Տրամաբանությունը ասում է, որ 10-15 միլիոն հայ պետք է այնտեղ ապրած լիներ։ Եվ փաստորեն այս մարտիրոս ազգի մեծ մասը հրաժարվել է ընդունել իսլամը։ Ասեմ, որ հայերի այս քարավանները մահվան եւ հայերի տեսքը այնքան գեղեցիկ էր, որ թուրքերը ամենա արունարբու մուսուլմանները անգամ ազդվում էին, երբ որ տեսնում էին այս մարդկանց խիզախությունը եւ այս մի ֆրանսիացի վանական Շարլ Ֆուկո ներշնչվեց հայ մարտիրոսների խիզախությունից եւ ինքն էլ երազում էր մարտիրոսվել իսլամի, ուրեմն դեմ խաչակրած սկսելով, այսինքն նա Մարոկկոյում զբաղված էր մարդկանց դարձի բերելով եւ իսլամական ավազակախմբեր իրեն այնտեղ մարտիրոսեցին։ Հիմա 6-րդ ասում է adultery, you shall not commit adultery, չի ասում fornication, այսինքն թե fornication-ը, դա պորնոկությունը, ամեն մարդ կարող է դա անել, եթե սուրպսակից դուրս այս հարաբերությունն է, դա պորնոկություն է, բայց adultery-ն շնացումն է, սիրելիներս, որ շնացումը, սրանք շատ կարևոր են հասկանալ, շնացումը դա ամուսնական պսակի տակ գտնվող մարդիկ են, երբ որ տեսնում են ուրիշ պարտնյոր, այսինքն դա եթե դու ամուսնացած ես, դու չես կարող շնանալ, ընդ որում ամեն մի այս պատվիրանի ոտնահարումը դա նշանակում է, որ մարդը պետք է գնա դժոխք կամ պետք է ապաշխարի։ 7-րդը շատ պարզ է, դու պիտի չգողանաս։ Ուրեմն թե ես հասկացա, որ կա այսպիսի գաղափարը մարդկանց մեջ, որ ահա եթե դու աղքատ ես կամ հիմա այս հոմոսեքսուալ այլասերված մեր Կալիֆոռնիայի նահանգապետը, որի անունն է Նյուսեմ, ինքը օրենք մտցրեց, որ մարդիկ կարող են միջև $1000 արժողությամբ ամեն ինչ գողանալ,
հանութներից եւ նրանց դա չի հասնում։ Իբր թե նայլ պաստորեն հարում է այս պիղծ մտայնությանը, որ եթե մարդը կարիք ունի եւ գողանում է, նա վրա դա մեղք չի համարվում, այդպեսի բան չկա, բոլոր տեսակի, առանց բացառությամբ, բոլոր տեսակի գողություններ, այսինքն այն ինչ որ քոնը չէ, եթե դու վերցնում ես, դա նշանակում է գողություն, բոլոր տեսակի գողությունը մահացու մեղքը, որից մարդու սիրտը մահանում է, որովհետև երբ խախտում են պատվիրանները, դա դառնում է ինչպես ալկոհոլի նկատմամբ մարդու ունի կախվածություն, որովհետև ամեն մի պատվիրանի ետևում այս մեղքերի թաքնված է դևը, եւ ահա այդ դևը քեզ ստիպում է ինչպես է կախվածություն ունենալ, այսինքն թե դու դառնում ես մշտական գող։ Հիշենք օրինակ այդ ոսկե հորթը ֆիլմի մեջ շատ հրաշալի նկարագրված էր, երբ որ այդ Շմիդտի սուդվորդին մեծ փողեր է աշխատում, այսինքն թե վերցնում է կաշառակերից եւ տալիս է այդ շուրային, որը գրպանահատ էր, մեծ փողեր ունենալով շուրան գնաց ավտոբուսի մեջ, նորից գողացավ, այսինքն այլևս չի կարող իրեն ղեկավարել։ Չկա այդպիսի բան, որ դու կարիքից կարող ես գողանալ եւ դա արդարացվի, ոչ մի բան չի արդարացվում, ոչ մի բան, դա լինի 1 սենտի գողություն, թե 1 միլիոնի եւ ավել, այնինչ քոնը չի, դու չես կարող վերցնել, վաճառում ես մի բան, գինը ասել ես, ճիշտ մանրը ետ պիտի տաս, եւ բոլոր հարցերում այդպես է, դու չես կարող պայմանավորվել մեկի հետ, այս գումարը փողի վճարը այսպեսին, հետո դու բռնվես ագահությամբ, դու գիտեք բոլոր այն առիթները, որ կարող են կոչվել գողություն։ Հիմա 8-րդ պատվիրանը դա ստախոսության մասին է, բայց ինչ է ասում, դու պետք է կեղծ վկայություն, ամբաստանություն չանես քո հարևանին, այսինքն գնաս որպես վկա եւ սուտ տեղեկություններ տաս քո հարևանի նկատմամբ, ոնց որ սա դատական գործի մասին է խոսքը, բայց սրա մեջ կարելի է ընդհանրացնել ընդհանրապես ամեն տեսակի սուտը, մենք գերադասում ենք լռել, երբ որ կան պարագաներ, որ դու պետք է ստես, որևէ բաներ կան, որ դու չես կարող ասել ինչ-որ մեկին, ենթադրենք, նման պարագայում սրբերը խորհուրդ են տալիս լռել, անգամ պետական, դատական, իրավաբանական առումներով դա այդպես է, ինքը լռում է, ինքը ունի իր փաստաբանը։ Հիմա 8-րդ պատվիրանը այստեղ ներկայացված է ըստ մովսեսական օրենքի ձևակերպման, որ դու սուտ չես կարող վկայել քո հարևանի նկատմամբ։ Միշտ հիշեք, հարևանի մասին սիրիր քո հարևանին, ինչպես քո անձը, սա նշանակում է բոլորին, սա չի նշանակում հենց քո ճիշտ հարևանը, որովհետև եբրայական հին լեզվի գործազությունը եւ կիրառումները իմաստային կարող են լինել շատ տարբեր, իրենք վուլգարացնելով հրեան, օրինակ կասիսը վերաբերում է հրեային, որովհետև իմ հարևանը իմ հրեան է, բայց ես գոյմի անհավատի դեմ կարող եմ սուտ խոսել, հասկացաք, ինչպես ծռեցին իրենք մովսեսական օրենքը, որը եւ սա միակ օրենքն է, որ Աստված 10 պատվիրաններ Քրիստոսը փոխանցեց մեզ, ոչ թե մովսեսական օրենքներ, ինքա քանդեց մովսեսական օրենքները, որը տեղային էր, որ ժամանակի բնույթից եկող էր, սակայն 10 պատվիրաններ ինքը ձեռք չի տալիս, ինքը փոխանցեց մեզ նույն ձևով, ահա համար 8 պատվիրանը, որը ասում է դու պետք է կեղծ վկայություն չտաս քո հարևանի նկատմամբ, սա չի հրաբերվում քո ազգային հարևան կամ մտքից թելը կտրվեց, կներեք, հարևանուհիս կարևոր բաներ ասում ինձ, որտեղ ենք, ուրեմն 8-ը դա եբրայացիները փորձում են, ոչ թե եբրայացիները, հրեաները
դրանք էլ տարբեր ցեղեր են, փորձում են ասել, որ դա վերաբերում է հենց իր ցեղակիցին եւ ուրիշների նկատմամբ կարող է սուտ խոսել։ Նույնը ասում են նաեւ իդեպ մուսուլմանները, որը բացարձակապես հայանք է աստծո նկատմամբ ընդհանրապես սուտ պետք է չխոսել, բայց եթե el չեմ ասում, որ եթե որևէ մեկը սուտ վկայություն տա մեկի դեմ դատարանում, արդեն մենք ունենք աստվածաշնչային շատ դրվագներ, որ աստված այդպիսին տեղում պատժում է։ Իններորդը ասում է you shall not covet your neighbor's wife, դու պիտի չցանկանաս, այսինքն ուրիշ կնոջ ցանկության չունենաս, ուրիշ կնոջ նկատմամբ, տեսեք ինչ հետաքրքիր է։ Վեցը ասում է adultery, շնացում, իննը ասում է պետք է անգամ չցանկանաս, այսինքն եթե քո աչքերը սովոր են գնալու կանանց ետևից, սա է ասում, դա արդեն ճանապարհ է, որը քեզ կտանի կործանման։ Ահա ինչու ես հիմա հիշեցի իմ սուրբ քահանաները, երբ որ ես խոստովանում եմ կամ իրենց հետ խոսում եմ, իրենք իրենց աչքերը միշտ ցածր են պահում, որպեսզի պարզապես խուսափեն կայթակղությունից։ Եվ այո, տղամարդկանց համար սա շատ կարևոր բանալի է, որպեսզի իրենք հսկեն իրենց վրա կանանց, որ սուրբներ ասում, եթե մի անգամ նայեցիր կնոջը, դա նորմալ է, բայց եթե երկրորդ անգամ էլ ցանկություն զգացիր նորից նայելու նրա դեմքին, դու արդեն դառնում ես վտանգավոր մարդ ինքդ քեզ համար։ Ուրեմն սա վերաբերվում է տղամարդկանց, իններորդ պատվիրանը, որը պետք է հսկի իր ցանկությունները, իր ուրեմն զգացողությունները ուրիշ կանանց նկատմամբ։ Նորից ասում են neighbor's wife, քո մտերիմի։ Եվ նորից մուսուլմաններն ու հրեաները սա փոխում են ասելով, որ ահա մուսուլմանը կարող է վերցնել հայ կանանց կամ եզդի կանանց եւ բռնաբարել հեղաստո։ Neighbor նշանակում է ընդհանուր առմամբ, շրջապատի, շրջապատում գտնվող, այսպես կարելի է նաև թարգմանել, շրջապատում ձեզ հանդիպող կանանց կնոջ նկատմամբ պետք է ցանկություն եւ ձգտում չունենաս, սրա վրա պետք է աշխատի ամեն մի տղամարդ։ Մյուսը 10-ն է, որ նշանակում է նույն բանը, ուղված քո հարևանության շրջապատում մարդկանց ունեցվածքի վրա, այսինքն մի նախանձեր։ 10-րդ պատվարանը համարյա նշանակում է դա, մեր լեզվով ասած, you shall not covet anything else that belongs to your neighbor, ինչ որ քո հարևանինն է, այսինքն քո շրջապատի մարդկանցն է, դու պետք է դա չցանկանաս։ Ուղղակի թարգմանությամբ սա նշանակում է մի նախանձիր։ Ուրեմն տեսեք վերջի 9-ը եւ 10-ը ինչքան նուրբ պատվիրան է, սա արդեն ոնց որ թե մտային, մտքի հետ կապված պատվիրան է, թեպետ confessor, խոստովանեցնող քահանաները միշտ ասում են, որ ես երբ որ խոստովանում եմ լատին ձեզի քահանայի մոտ, ես հարցնում եմ այն, ինչ որ մտքովս անցնում է եւ անկախ ինձից է անցնում, դա էլ պետք է խոստովանեմ, եւ ինքը ասում է ոչ, դա մեղք չէ, միչեւ որ այն չիրականացվի։ Բայց ինչպես ասում են 9-րդ եւ 10-րդը փաստորեն վերաբերվում է նաեւ այդ մտային մեղքերին, նախանձ, ինչպես ես իմանամ ում նախանձեցի, շատ դժվար է հասկանալ, պետք է այս մասին երկար մտածել, այսինքն եթե դու ինչ-որ մի բացական իմպուլսներ ունես ինչ-որ մեկից կամ ինչ-որ մի ազգից, արդյոք դրա հիմքը նախանձն է, ես ձեզ խոստովանում եմ, որ ես ամաչելու եմ սա ասում,
Չեմ սիրում ադրբեջանցիներին, ես միայն լսում եմ նրանց լեզուն, ես բատ եմ զգում ինձ։ Սա պետք է հասկանալ, որովհետև այդ մարդիկ էության բռնաբարողներ էին և իմ մանկությունը անցել է շատ տխուր իրենց մեջ։ Ես կարծում եմ Աստված ինձ վրա մեղք չի համարում, բայց կա արդյոք սրատակ ինչ-որ թաքնված մի թուլություն, որը իհարկե ինձ նման մարդիկ շատ կան Հայաստանում, որը մենք չենք կարողանում հասկանալ։ Շատ դժվարանում եմ, սա այնքան բարդ է։ Մանավանդ ես վերջին 40 տարվա մեջ թույլ չեմ տալիս իմ մտքի մեջ կատարվող մտքեր խառնիճաղանց հայտնվեն, միշտ միտքս մաքուր եմ պահում, բացի թե պարտավորված եմ որոշ բաներ անելու և երբեմն այդ որոշ բաներ ինձ հասցնում են համարյա խելագարության, որովհետև ես պետք է այդ բաները անելիս երես կանգնեմ Սատանայի դեմ, ինչ որ Black Widow, այդ մասը փող կանանց հետ շփվեմ կամ ինչ որ այսպիսի բաներ։ Ծանր փորձություններ իմ կյանքում կան, որոնց պատասխանը դեռևս ես չունեմ, իմանալով իմ հավատք, դարձնելով իմ հավատքը որպես իմ կյանքի առանցքը, իմ կյանքում դեռ բաներ կան, որոնց պարզ պատասխանը ես չունեմ, ցավոք սրտի։ Այսինքն թե մի նախանձիր 17 պատվիրանը, ես պետք է մտածեմ այս մասին և խնդրեմ տիրոջը, եթե իմ մեջ կան թաքնված ինչ-որ նախանձ, ինչ-որ մեկի նկատմամբ, բարկություն ես գիտեմ, որ կա, մանավանդ կեղծավոր մարդկանց, որոնց ներսը ես տեսնում եմ և նրանք խաղում են և նրանք հիմարացնում են բոլորին, դա ինձ հասցնում է մեծ բարկության և ես աղոթում եմ, որ այդպիսիների դիմակը Աստված պատռի։ Իսկ սորաբար եկեք մտածենք, մարդը ինչու են նախանձում մեկին, նա նախանձում է, երբ որ այդ մեկը ունի մի բան, որ ինքը չունի, երևի դա է, բայց եթե ինձ ոչինչ պետք չէ, ոչ հարստություն, ոչ փառք, ոչ անուն, ոչ սիրված լինել կամ ատված լինել, միևնույն է ինձ համար, և եթե ինձ ոչինչ պետք չէ, ինչպես կարող եմ ես նախանձել որևէ մեկին, չգիտեմ, եթե գիտեք սրա պատասխանը, խնդրում եմ գրեք այս ֆորումի մեջ, ահա սիրելիներ, սպորտեցի ամփոփել ձեզ համար 10 պատվիրաններ, ինչպես հասկանանք, ես ինչպես եմ հասկանում, ես համոզված եմ, որ հավատք ունեցող մարդիկ ունեն ներքին լուսավորումներ հասկանալու այս ամենը, գուցե եւ ինձնից ավելի լավ։